Լիդիան ազատ արձակվեց նիստերի դահլիճից։ Սա հանրային ճնշման հաղթանակն է։ Ակնհայտ է, որ եթե չլիներ Լիդիայի ապօրինի ազատազրկման հարցի նկատմամբ հանրային ուշադրությունը և պաշտպանների հմուտ աշխատանքը, նրա ազատության հարցը չէր լուծվի։ Սա ցույց է տալիս, թե որքան կարևոր է ամենօրյա պայքարը յուրաքանչյուր քաղբանտարկյալի ազատության համար։ Լիդիայի խափանման միջոցի փոփոխությունը արդյունք է բոլոր այն մարդկանց արձագանքի, ովքեր անտարբեր չգտնվեցին կատարվող սարսափելի անարդարության նկատմամբ ու չվախեցան արտահայտել իրենց տեսակետը։ Այս որոշումը հանրային ճնշման հետևանք է, անարդարության դեմ բարձրացրած ձայնը արդարության ձայնն է։ Եթե գործում կա ընտրովի արդարադատություն, անհամաչափ պատժի կիրառում, անձը այլ անձանց համեմատ խտրական կերպով է ազատազրկվել կամ ազատազրկումը հետևանք է հստակորեն անարդար դատավարության, ինչը առերևույթ կապված է քաղաքական դրդապատճառների հետ, հստակորեն կարող է ձևակերպել, որ անձը ենթարկվում է քաղաքական հետապնդման։ Լիդիա Մանթաշյանի կալանքի որպես խափանման միջոց վերացումը ոչ թե իշխանությունների գթասրտության դրսևորումն է, այլ հանրային ճնշման արդյունք է։ Քաղաքացիների մասնակցությունը դատական նիստերին, հրապարակային բողոքի ակցիաները, երթը, խորհրդարանական լսումները, միջազգային հանդիպումները ու միակին կալանավորի հարցի բարձրացումը, սոցիալական հարթակներում գրառումները և իհարկե փաստաբանների վիրտուոզ աշխատանքը ջրի կաթիլների նման քար ծակեցին։